այսօրվա օրակարգում Նախշուտավարացյանի, այսպես ասած, լիազորությունների դադարեցման որոշումն էր կայացվել ժամը 11-ին, որից հետո արդեն դատավորները գնացին իրենց օրակարգային աշխատանքով, ուզում ենք հասկանալ բարձրագույն դատական խորհրդի օրակարգում այսօր ԲԴԽ նախագահի ընտրության հարցը դրված, որովհետև կարծես թե պաշտոնական ծանոթություն չի եղել դատական դեպարտամենտի կողմից։ Դրա անհրաժեշտությունը չկա, երեք բարձրագույն դատական խորհուրդը հաստատել է օրակարգը, օրակարգում կար 4 հարց, առաջի հարցը լրատվամիջոցների ներկայությամբ Նախշուտավարացյանի որպես ԲԴԽ անդամ լիազորությունների դադարեցման հարցներ, երկրորդ հարցը ֆինանսա-բյուջետային տարվա հետ կապված հարցներ, հաջորդ տարվա հետ կապված հարցներ, եւ երկու հարց կար՝ մի դատավորի նստավայրը փոխելու եւ բարձրագույն դատական խորհրդի նախագահ ընտրելու հարցներ։ Անսպասելի չէր, երեկվա օրակարգում ներառված հարցեր։ Ինչպես է գնահատում Հայաստանի ուսանողական իշխանության վիճակը, արդյոք բարեկամների կարիք դուք տեսնում եք եւ դատական իշխանությունից այն կարծիքով բավարար հստակություն ունի այսօր։ Գտնում եմ, որ դատական իշխանությունը իրոք այսօր բարեփոխումների կարիք ունի, ընդ որում իմ որպես իրավաբանի տեսակետը հետևյալն է, որ այդ բարեփոխումները կոնստանտ մի երևույթ չի, որ այսօր բարեփոխեցինք, վաղը համարվեցինք բարեփոխված եւ այդտեղ կանգնելու ենք։ Դատական բարեփոխումները դա մի process է, որը չունի ավարտ։ Միշտ բարելավելու եւ կատարելագործելու տեղ կա դատական բարեփոխումների իմաստով։ Պարտադրական դերդուտությամբ ես պարզապես ուզում եմ վարչապետի վերջին հայտարարությանը, հա, ուզում եմ ուղի մեջ բերեմ, թե վարչապետ ազատության ռադիոկանալիզացիություն դատական համակարգի հետ կապված ինչ հայտարարություն արեց։ Մասնավորապես այսպես է վարչապետը հայտարարել. Գնացել են անկյուններում Հայաստանի դատավորները, գնացել են անկյուններում, իրենցին տերերին են փնտրում, դերների տակ վնգստում են, եկեք մեզ տիրություն արեք, բամենք 4000 դրամով ոնց ապրենք, բալավչեր են ժամանակ մեզ փող էինք տալիս, մեզ հաց էիք տալիս, մեզ համարքաշուկյան բաբ էիք ուղարկում, նկատում են ունենալով այն ինչ ես ասած վարչապետը հայտարարել որպես բացօգուն դատական խորհրդի նոր նախագահ, այն դատավորները, որոնք որ գնացել են ըստերության, այսպես ասած արտահայտություններ են ճեցել, իրենց նկատմամբ կարգապական վարույթ հանցնելու է, չի հանցնելու։ Ում նկատմամբ։ Այն դատավորների, որոնք ըստերության, այսպես ասած, սկտնել են կառավարությունը։ Գիտեք, այս պահին զերծ կմնամ որևէ մեկնաբանություն անելուց, մի փոքր աշխատանքային խումբ է ստեղծվել բարձրագույն դատական խորհրդում, որը հայտարարություն կտարածի այդ ամենի վերաբերյալ։ Այս պահին ես չեմ կարող արտահայտել բարձրագույն դատական խորհրդի միասնական դիրքորոշումը։ Կլինի հայտարարություն, բոլորը կհամաձայնվեն տեքստի հետ, կհրապարակվի դատական իշխանության պաշտոնական կայքում։ Մայիսի 20-ին վարչապետը հայտարարել էր դատական համակարգում, այսպես դատավորները վեթինգի պետք է ենթարկեն, բայց վերջին հարցազրույցում ըստերության արդեն հասկացան, որ վեթինգ չի լինելու։ Ապա ի՞նչ է լինելու, ինչպես եք պատկերացնում դատավորների այսպես հնարավոր գործունեությունը, սակունաբանությունը, այս դատավորը այսպես է, այնպես է, ինչպես եթե վեթինգ չլինի, ապա ի՞նչ է լինելու։ Գիտեք, կարծում եմ անունը, այդ պրոցեսի անունը էական չէ, դա կոչվի վեթինգ, թե կոչվի բարեվարկության ստուգում, թե դա կոչվի զտում, թե կարևորը էությունն է, ինչը տեղի ունենալու։ Այս պահին թե կառավարությունը, թե ազգային ժողովը դեռ չունեն հստակ դիրքորոշում, դա պարզ է։ Բայց այն, որ պետք է ինչ-որ մի process գնա, որպեսզի դատական իշխանությունը սկսի մի process, որի անունն է հանրային վստահություն, վստահ եմ, որ դրա անհրաժեշտությունը կա։ Եվ տեսեք, ես ասացի, չեմ մեկնաբանի կամ զերծ կմնամ վարչապետի խոսքերը մեկնաբանելուց այդ քննադատական բառերի վերաբերյալ, բայց ինչ վերաբերվում է վարչապետի մյուս ասացներին, օրինակ, մենք ուզում ենք ունենալ այնպիսի դատարան, որ որոշում կամ վճիր կամ դատավճիր հրապարակելուց հետո մենք ասենք, անկախ նրանից համաձայն ենք, թե չէ, դա մեր դատարանի ասասն է, ինձ թվում է դա շատ կարևոր մի եզրույթ է, որը որ մենք պետք է իրականացնենք, համենայնդեպս փորձենք իրականացնել և կանենք ամեն ինչ, որ իրականացնենք, որպեսզի ժողովուրդը չասի ուղղակի դատարանը կամ դատավորը, ժողովուրդը հանրությունը ասի, դա մեր դատարաններ, մեր դատավորներ, և անկախ նրանից համաձայն է այդ ակտի հետ կամ համաձայն չի, դա քննարկման, շահարկման, քաղաքական մեկնաբանությունների իրավական միտքը միշտ
կարող է իրավաբան լինել, որը համաձայնվել կամ չհամաձայնվել, դա կարող է լինել փորձագիտական մակարդակով քննադատություն, դրա հետ կապված որևէ խնդիր չեմ տեսնում։ Խնդիր չեմ տեսնում, եթե գիտությունը կամ ակադեմիական ոլորտը մեր ասասների կամ դատական ակտերի հիման վրա ավելի առաջընթաց ապրի կամ այսպես ասեմ, հնարավոր է, որպեսզի դատարանը իր որոշումներով, իր ակտերով, դատական ակտերով նաև տուրք տա գիտության զարգացմանը, դատարանը լինի պատվիրատու գիտությանը ակադեմիական ոլորտին, այսինքն մենք բարձրացնենք դատավորներս, բարձրացնենք խնդիրներ, որի վերաբերյալ փորձագետները իրանց դիրքորոշումը կհայտնեն, գիտնականները իրանց դիրքորոշումները կհայտնեն, կարծիքների բախում կլինի, վեճ կառաջանա, բայց արդյունքում կօգտվի արդարադատությունը։ Իմ դիրքորոշումը այդպիսինն է։ Ինչ կապված է, վերադառնամ հարցին, վեթինգի հետ։ Եվս մեկ կարևոր միտք, որը որ արտահայտեց պետության վարչապետը, որ պետք է բարձագույն դատական խորհուրդը առաջինը վեթինգ անցնի։ Ես այս պահին պաշտոնապես հայտարարում եմ, որ ես պատրաստ եմ անցնել ամենախիստ վեթինգը։ Եվ եթե կպարզվի, որ իմ հայտարարագրած գույքերը չեն համապատասխանում իրականությանը, կամ կա որևէ առատավոր կապ, քաղաքական կլինի, բիզնես ոլորտի կլինի, ակադեմիական, փորձագիտական ոլորտի, պատրաստ եմ բոլորի առջև հրապարակային կամ ոչ հրապարակային կամ իրավասում արմունի առջև, համապատասխան իրավասում արմունի առջև անցնել այդ վեթինգի պրոցեսը։ Եվ սա իմ ասածը վերաբերում է նրան, որպեսի բարձրագույն դատական խորհրդի կայացրած որոշումները գոնե սկզբնական փուլի համար վիճահարույթ չլինեն, որպեսի թե դատական կորպուսը, թե իշխանության մյուս ճյուղերը, թե հանրությունը, ասի, սա մեր բարձրագույն դատական խորհրդի որոշումներ, փոքրինչ ձևափոխեցի վարչապետի բառերը, բայց ես այդպես եմ ուզում, այդպես եմ ցանկանում, ու իմ ամենօրյա գործողություններում վստահ եմ, դուք կտեսնեք, որ ես պատրաստվում եմ անել հենց դա, որպեսի բարձրագույն դատական խորհուրդը չդիտվի որպես օտար մարմին կամ սեպ դատական իշխանության ժողովրդի, կառավարության, ազգային ժողովի, փաստաբանական համայնքի կամ փորձագիտական համայնքի մեջ, բարձրագույն դատական խորհրդի շուրջ գտնում եմ, որ կարելի է համախմբել այդ բոլոր ուժերը։ Եվ ասելով, որ պատրաստ եմ անցնել հրապարակային վեթինգ, ասեմ, նույնիսկ պատրաստ եմ տալ համապատասխան լիազորագրեր պետական իրավասում արմնին, որպեսզի ամբողջ աշխարհով մեկ, կամ հայկական բանկերում, կամ օտարերկրյա բանկերում, կամ ռեգիստրներում, կադաստրներում, որտեղ որ հնարավոր է, ստուգեն իմ գործնեությունը, եթե մասնագիտական գործնեությունը սկսելու օրվանից։ Ուշագրավն այն է, պան Վարդազան, որ մինչ ձեր նշանակումը մամուլը առաջինը հրապարակեց, որ ըստ էության պան Վարդազարյանը իշխանության ցանկալի ԲԴԽ նախագահն է։ Այսօր կարծես թե ունեցան դա հաստատած։ Ինչ կասեք այս մասին, որ ըստ էության մամուլի հրապարակում եւ այսօր իրականությունը համընկան։ Կա իսկապես իշխանությունների ցանկալի կերպարների, որ այսպես դարձակ այսօր նախագահ, թե իրականում այսպես ասած դատական համակարգի այդ ողջունը հաշվառվել դատավորների ժողովին, որ ձեզ ԲԴԽ անդամ դարձակ, հետո չեմ ուզում, այս պահին չեմ ուզում մեկնաբանեմ այդ հրապարակորդի գրված այդ մի քանի տողը, որ Վարդազարյանը իշխանությունների ցանկալի թեկնած ունի։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, որ ես լինեմ դատական իշխանության, հա, դատավորների ցանկալի թեկնածուն, դա շատ ավելի կարևոր է։ Ես համարում եմ, ստանալով բարձրագույն դատավորների ընդհանուր ժողովի ընթացքում ստանալով 111 ձայն, որը որ իմ կարծիքով բավականին մեծ է, բայց ես գտնում եմ, որ չնայած որ 206 մասնակցից 111 ձայն եմ ստացել, այնուամենայնիվ գտնում եմ, որ դա բավարար չէ։ Ես կուզենամ աշխատել այնպես, որպեսզի տարիներ անց այդ 206-ից, ովքեր որ ինձ ձայն չեն տվել, որ փոշմանեն, ասեն, այ լավ կլիներ, որ մենք հետ վաս լինեինք Վարդազանի մեր ձայնը։ Ես համարում եմ, որ դատավորների կողմից ցանկալի թեկնածու, ցանկալի ՊԴԽ նախագահ լինելը շատ ավելի կարևոր է, քան թե իշխանության ցանկալի թեկնածու, օպոզիցիայի ցանկալի, իշխանության, օպոզիցիայի ցանկալի թեկնածու կամ որևէ այլ։ Իմ հիմնական առաքելությունը
դատավորներն են եւ դատավորների այսպես ասած դրական արձագանքին արժանանալը։ Պարոն Վարդազարյան, մի իրավիճակի էլի ամենդառնանք, մասնավորապես Դավիթ Գրիգորյանի շուրջ ազգային հատուկ հնչական ծառայության այսպես քննիչի կողմից իր սենյակի խուսափությունը, նաև այսպես աշխատասենյակը փակելը, կլիքելը, կարծեսը մեծ աղմուկ է բարձրացել փաստաբանը արձագանքում, որպես բարձագույն դատական նոր խորհրդի նախագահ, ձեր տեսակետ իրավիճակի մասով ըստ էության դատավորի գործունեությունը։ Շատ կարճ կպատասխանեմ ձեր հարցին, այսօր ժամը հիմա ժամը 2:30-ը, այսօր ժամը 4-ին դատավոր Դավիթ Գրիգորյանը հրավիրվել է բարձրագույն դատական խորհուրդ, անձամբ ես եմ զրուցել եւ հրավիրել, որպեսզի լսենք նրա հարցեր տանք եւ լսենք նրա դիրքորոշումը։ Հաշվի առնելով այդ ամենը, հաշվի առնելով նախաքնության գաղտնիք այդ ինստիտուտի արկայությունը եւ հաշվի առնելով, որ հնարավոր է, որ բարձրագույն դատական խորհուրդը այդ հարցի վերաբերյալ հանդես գա որպես դատարան, այս պահին զերծ կմնան որևէ մեկնաբանությունից, բայց որ դա այդ հարցը դատական բարձրագույն դատական խորհրդի ուշադրության ներքո է, կարող եք չկասկածել։ Եվ ձեր ցույցությամբ որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, որն է ձեր նորանշանակ 20 րոպե առաջ նշանակված ընտրված դատավորների գործունեության բարելավման, դատավորների այս ընթացքում եւ բազմաթիվ անգամ ժողովուրդ օրաթերթ հրապարակել է։ Փորձեմ մի քիչ ստանդարտից դուրս գալ եւ առավել անկեղծ ասեմ, առաջի քայլը լինելու է հետեւյալը։ Այս մի տարվա ընթացքում 24 ժամվա փոխարեն 20 ժամի աշխատանքային ռեժիմով եմ աշխատել։ Առաջի քայլը լինելու է գնալ արձակուրդ, հեռախոս անջատել եւ փորձել հանգստանալ, որպեսզի հանգստից հետո ավելի թարմ ուժերով կարողանամ անել այն առաքելությունը իրականացնել, որը որ ես պատկերացնում եմ։ Իսկ հիմա ձեր հարցին ավելի լուրջ մոտենամ։ Փորձեմ մեկ բառով ասել, ավելի մանրամասն կներկայացնեմ իհարկե ծրագիր, ճանապարհային քարտեզ, բայց գտնում եմ, որ այս պահին անհրաժեշտ է բարձրագույն դատական խորհուրդը շրջել դեպի դատավորներ։ Ասածս ինչ է նշանակում։ Այս պահին ես տեսնում եմ նեղացածություն, խռովություն դատավորների եւ բարձրագույն դատական խորհրդի միջեւ։ Նախկինների հետևանքներ սա, պարոն Վարդազարյան։ Նախկինների ոչ ճիշտ աշխատելաբերություն, որ տպավորություն չստացվի, որ կարծես թե ցեղ են շփոթում նախկինների գործելաբերությունը, բայց պարզապես ուզում եք այս կապը որ չի եղել, որ նախկինների ոչ ճիշտ աշխատելաբերություն հետևանքն է եղել։ Գիտեք, խուսափեմ գնահատական տալ նախկինների աշխատանքին, քանի որ հա մեկ ցիտատ էլ հա վերեմ, որը դուրս շատ եկել է։ Ազգային ժողովի դեպուտատ Արման Բաբաջանյանը օրեր առաջ մի շատ կարճ թեմանը չեմ հիշում, որ թեմայով մի շատ կարճ բառակապակցություն ասեց։ Ասեց, անցյալի եւ ներկայի միջև ես ընտրում եմ ապագա։ Այն ինչ որ եղել է անցյալում, գտնում եմ, որ դա պետք է կարևորել, նշանավորել, դրանից հետևանքներ անել, բայց միշտ մնալ անցյալում կամ անցյալի թերություններում, գտնում եմ, որ դա տեղում դոփել է նշանակում։ Իմ համոզմամբ պետք է թիրախավորել, պետք է նշաձող դնել եւ շարժվել առաջ։ Եթե կստացվի ամենալավ եղանակը անցյալը, անցյալի սխալները մոռանալ, դա ավելի առաջ գնալն է կամ մեկ քայլ առաջ անելն է։ Եվ երկրորդ հարցը, որ ես գտնում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի առջև է դրված, դա ավելի պարզ ու թափանցիկ լինելն է։ Երեկվա ՊԴԽ անդամ Նախշուն Տավարացյանի վերաբերյալ լիազորությունը դադարեցնելու վերաբերյալ դրմբազ դատական նիստը հենց դրա մասին էր խոսում, քվեարկությամբ որոշվեց դրմբազ դատական նիստ անցկացնել։ Փոքրիչ անսովոր էր ինձ համար, քանի որ ես երկար տարիներ աշխատել եմ փակ համակարգում, փոքրիչ անսովոր էր, բայց նիստը սկսելուց հետո 15 րոպե հետո ես դրա այդ բաց լինելու, թափանցիկ լինելու եւ դերը եւ նշանակությունը եւ դրա կարեւորությունը զգացի։ Նախատեսում եմ ավելի բաց, ավելի թափանցիկ լինել։ Իհարկե միայն ինձանից չի կախված, շատ բարդ կառույց է բարձրագույն դատական խորհուրդը, ցանկացած հարց որոշվում է քվեարկությամբ։ Ես ամենայն դեպս որպես ՊԴԽ նախագահ փորձեմ քվեարկության դնել այնպիսի հարցեր, որոնք որ մեզ կդարձնեն ավելի բաց, ավելի թափանցիկ։ Իրականում եւ դատավորները պետք է հասկանան, իմ կոլեգաները, ում հետ որ ես տարիներ շարունակ աշխատել եմ, որոնք որ
գրեթե բոլորը իմ ընկերներն են կամ բարեկամներն են, պետք է տեսնեն այդ թափանցիկությունը, այդ բաց լինելը։ Մեր ժողովուրդը պետք է տեսնի, որ բաց ենք եւ թափանցիկ ենք։ Իրականում այստեղ չի կատարվում որևէ բան, որը որ գախնի է, որը որ թաքցնելու կարիք ունի։ Ես պատրաստ եմ ցանկացած հարց քննարկել բաց ռեժիմով, եթե օրենքը թույլ է տալիս, եթե դա չի վնասի արդարադատության շահերին կամ անձի անձնական կյանքին չի վերաբերվի, ես մնացած հարցերում պատրաստ եմ աշխատել ավելի բաց, ավելի թափանցիկ։ Դա մոտ օրերը կտեսնեք, մեր մամուլի ծառայության միջոցով դա կտեսնեք, մեր հաղորդագրությունների միջոցով դա կտեսնեք, որ թաքցնելու ոչինչ չունենք, չենք ցանկանում անել որևէ վատ բան, չենք ցանկանում անել գախնի, հետևաբար փակ լինելու անհրաժեշտությունն էլ է կորում, բաց ենք, թափանցիկ ենք։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահի պաշտոնը Թափուր է, դուք երկար տարիներ, այսպես ասած, վերջին տարիներ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահն եք, բայց երկար տարիներ կենտրոն դատարանի նախագահն եք եղել, պարոն Վարդասյան, ու մենք տեսնում դուք իվերջո բարձրագույն դատական խորհուրդ են տրվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ։ Ցուցակում ներառված են բոլոր այն տեխնացումները, որոնք ի պաշտոնը իրավասու են։ Հրապարակման ենթակայ են, պարոն Վարդասյան, այս պահին։ Գրեթե բոլոր դատավորները կարող են լինել, եթե կունենանք արքապահական վարույթ, կարող են տեխնացու են հանդիսանում, եւ տեխնացությունը հանելու եղանակ էլ չկա, օրենքը չի թույլ տալիս, բոլորը տեխնացու են, բարձրագույն դատական խորհրդի անդամները ընդհանրեն ընտրություն են անելու։ Դուք ունե՞ք ցանկալի տեխնացում, ով կկարողանա, պատրաստ չեմ այս պահին այդ հարցին պատասխանել, քանի որ այս պահին իրոք ես չեմ պատկերացնում, միակ բանը որ կարող եմ ասել, այս պահին ժամանակավոր պաշտոնակատարն է դատավոր Արթուր Մկրտչյանը։ Պարոն Վարդազյան, դուք նշեցիք, որ պատրաստ եք հրապարակայնորեն այսպես 6-5 անցնել, ինչ կասեք այն դատավորների մասին, որոնք իրենց հայտարարագրերում նշել են ավելի մեծ ունեցված, քան օրինակ իրենց աշխատավարձի միջոցով կկարողանային ձեռք բերել, արդյոք սա քննարկման առարկա է դառնալու, եւ եթե այո, ինչպես եք պատրաստ։ Եթե ես ճիշտ հասկացած եմ, աշխատավարձը փոքր է, քան իրենց հայտարարած գումարները, բայց ուրքային վիճակը դատավորների հոմ միայն աշխատավարձի չի։ Եթե այն գումարը, որը որ դատավորը հայտարարագրել է իր որպես իր գույք կամ եկամուտ կամ ինչ-որ մի գումար, դրա ծագումն է պետք հասկանալ, որտեղից է դա առաջացել։ Եթե այդտեղ լինի ապօրինություն, այո, գտնում եմ, որ ցանկացած ընդորում դրա համար պարտադիր չի դատավոր լինել, ցանկացած քաղաքացի կարող է պրոբլեմ ունենալ, եթե չի համապատասխանում այն գումարը այն եկամուտների հետ, հայտարարած գումարը այն եկամուտների հետ, որը որ նա հայտարարել է, որովհետև մեր հայտարարները եկամուտների վերաբերյալ հայտարարագիր, այսինքն դու պետք է ցանկացած հայտարարագիր լրացնող անձ կամ հայտարարագիր ներկայացնող անձ ցույց է տալիս տարվա ընթացքում ինչպիսի եկամուտներ է ունեցել եւ ինչքան գումար ունի, այդ դրա մեջ պետք է լինի համապատասխանություն։ Դա դուք մենակ մի սեգմենտը վերցրեցիք աշխատավարձ, իմ կարծիքով միայն աշխատավարձի չի ձևավորվում եկամուտը, այլ միգուցե դասախոս է, միգուցե դատավորի մասին եմ ասում, եւ ես ցանկացած հայտարարտուի մասին եմ ասում, այստեղ խոսքը չի վերաբերվում միայն դատավորին, այն դատավորների հետ կապված, որոնց կայացած վճիռները ակնհայտ խախտումներով են եղել, եւ այն դեպքերն են դրանք, որոնք ՄԻԵԴ-ը փաստել է, հա, որ վճիռները ակնհայտ խախտումներով են եղել, մասնավորապես խոշտանգումների, նյութական շահագրգռվածության հետ կապված նյութերը, եւ այդ կայացած սխալ վճիռների համար, որոնք ՄԻԵԴ-ի կողմից արդեն փաստվել են, դատավորները պետք է կրեն պատասխանատվություն, թե ոչ, եւ եթե այո, ինչ պատասխանատվության մասին կարող է խոսքը գնալ։ Խոսքը կարող է գնալ միայն կարգապահական կամ քրեական պատասխանատվության մասին։ Ցանկացած դեպք պետք է քննության առարկա դառնա կարգապահական հանձնաժողովի կողմից կամ այն մարմնի կողմից, ով որոշված կլինի այդ իրավասությամբ, եւ եթե գտնեն, որ դատավորը թույլ է տվել խախտում, կարգապահական բնույթի խախտում կամ արել է առարկ, որը որ հետապնդվում է քրեական օրենսդրությամբ, ապա դատավորը կենթարկվի քրեական պատասխանատվության միանշանակ։ Եթե նման խախտում չհայտնաբերվի, ապա պատասխանատվության մասին խոս լինել չի կարող։ Ինչ վերաբերվում է ՄԻԵԴ-ի կողմից այն որոշումներին, որոնք որ Հայաստանի Հանրապետության դեմ են կայացվել, այդտեղ միայն դատավորները չեն մեղավոր։ Եթե դուք ուսումնասիրեք Եվրոպական դատարանի ՄԻԵԴ-ի որոշումները, ապա կտեսնեք, որ
բազմաթիվ խնդիրներ կան, որտեղ որ արձանագ, բազմաթիվ որոշումներ կան, որտեղ արձանագրվել է, որ դատավորները ճիշտ են, գործող կամ կիրառված օրենսդրությունն է համապատասխանում կոնվենցիայի այս կամ այն դրույթին։ Վետինգ լինելու է ի վերջո, թե ոչ, դուք ասացիք կապչունի կլինի դա վետինգ, թե բարևարքություն, այսինքն կապչունի ինչպես կկոչեք, դա, բայց փաստացիորեն դուք չնշեցիք, որ վետինգ չի լինելու։ Բառը էական չի։ Էականը պրոցեսն է, որ պետք է ստուգել դատավորների գույքային կամ այդ եկամուտների վերաբերյալ, ստուգել նրանց կապերը, քաղաքական կապերը եւ այլն, ոնց ինչ որ հայտարարվել է։ Դրա անունը կլինի վեթինգ, թե կլինի բարևարկության ստուգում, թե կլինի համապարփակ եւ խորը բարեփոխում, դա կլինի խորացված կարգապահական վարույթներ, էական չի բառակապակցությունը, բայց որ պրոցեսը անհրաժեշտ է, ես որպես դատավոր եմ դա ասում, ոչ թե որպես ԲԴԽ նախագահ, ԲԴԽ նախագահ ես դեռ 20 րոպե որպես դատավոր եմ ասում, այո, գտնում եմ, որ անհրաժեշտ է բարեփոխումներ այդ ոլորտում։